Հրապարակ թերթը գրում է. Նիկոլ Փաշինյանն առաջիկայում հերթական թիմակցին իմ քայլական նախկին պատգամավոր Հովհաննես Իգիթյանին կնշանակի դեսպան։ Արտգործնախարարության թերթի աղբյուրները խուսափել են կոնկրետ երկրի անունը նշել։ Խոսք է գնում Իտալիայի, Սկանդինավյան երկրների, անգամ Լիտվայի մասին։ Ի տարբերություն նախկին նշանակումների, Իգիթյանն արտաքին դիվանագիտական աշխատանքի որոշ փորձ ունի, գրում է թերթը։ Փաստի տեղեկություններով Վանաձորում իրավապահ մարմինների և պետական այլ կառույցների աշխատակիցներին հրահանգված է ակտիվորեն աշխատել ԿՊ-ի օգտին, որի ցուցակը գլխավորում է լոռու գործող մարզպետը։ Մյուս կողմից հարվածի տակ են նրանք, ովքեր չեն կատարում այդ հրահանգները, կամ ասենք փողոցում բարևում են այլ թեկնածուների, էլ չեն խոսում Facebook-յան անցանկալի լայքերի մասին։ Ի դեպ, արդեն իսկ աշխատանքից ազատվել են մի շարք պաշտոնյաներ, բացառապես քաղաքական նկատառումներով։ Վանաձորի քաղաքապետարանի թերթի աղբյուրները հայտնում են, որ պարգևավճարների արատավոր պրակտիկան, որը համայնքապետարանում երբեք չի կիրառվել, մուտք է գործել այստեղ ամանորյա պարգևատրման անվան տակ, բայց հենց ընտրությունների շեմին։ Զուգահեռ ըստ տեղեկությունների աջ ու ձախ պաշտոններ են խոստանում մարդկանց քաղաքացիական պայմանագրի օգտին աշխատելու համար, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Էկոնոմիկայի նախարարությունը հայտնվել է իրավապահ մարմիների ուշադրության կենտրոնում։ Հաշվեքննիչ պալատը Էկոնոմիկայի նախարարությունում հաշվեքննություն է իրականացրել և մի շարք հաղթումներ հայտնաբերել։ Թերթին հայտնի է դարձել, որ առերևույթ հանցագործության հատկանիշներ պարունակող նյութերը հաշվեքննիչ պալատն ուղարկել է գլխավոր դատախազություն։ Խոսքն Էկոնոմիկայի նախարարությունում 2021 թվականին պետական բյուջեի 9 ամիսների կատարման հաշվեքննության մասին է, որի ընթացքում ի հայտ են եկել հանցագործության առերևույթ հատկանիշների կասկածներ պարունակող նյութեր, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Արագածոտնի մարզի երբեմնի տեր ու տնորեն Սահակյան եղբայրները, նախկին մարզպետ Սարգիս Սահակյանը և Հայդուկ հասարակական կազմակերպության ղեկավար Նաիրի Սահակյանը միացել են ԿՊԱ-ական մարզպետյուն ու ակտիվ աշխատում են թիմում ԿՊ-ի թեկնածուների հաղթանակի համար։ Նրանք ազգային ժողովի ընտրությունների ժամանակ պատիվ ունեմ Դաշինքի մարզային շտաբն էին ղեկավարում։ Հիմա Թալինում Տավրոս Սափյանին են աջակցում, քանի որ իմ թշնամու-թշնամին իմ բարեկամն է, իսկ Տավրոսի մրցակիցը ՀՀԿ-ական նախկին պատգամավոր, Թալինի նախկին քաղաքապետ Մնացականյանն է, որի նկատմամբ նրանք բաղմի թշնամանք ունեն։ Սահակյաններն աջակցում են նաև աշտարակի քաղաքացիական պայմանագրի թեկնածու Թովմաս Շահվերդյանին։ Նրանք կոնսոլիդացրել են իրենց նախկին համայնքապետերին, նախկին քաղաքապետ Սարգիս Արամյանին և համակարգում են ձայնահավաքը։ Երբեմնի հանրապետականների ակտիվացումը, սակայն, հակառակ էֆեկտ է տվել։ ԿՊԱ-ականներից ոմանք Սահակյանների պատճառով տակից աջակցում են Մնացականյանին, գրում է թերթը։